Մարզի տարածք 2160 կիլոմետր, որ կազմում է Հայաստանի Հանրապետության 9.1%, տեղատեսական ժամանակ փողերը կազմում են 111 000 հեկտար, կամ մարզի ընդհանուր տարածքի 40.9%։ Մարզի մշտական գրավչությունը 44.5 000 մարդ է։ Համայնքների խոշորացման գործընթացի արդյունքում մարզի համայնքների թիվը դարձել է 24, նախկին 62-ի փոխարեն։ Տնտեսական ցուցանիշներ են։ Համաձայն ընդհանրական ընդհանրական ծավալ տարածքի կազմել է 12 միլիարդ դրամ, 2017 թվականի 13.7 միլիարդ դրամ, տեղատեսական համաձայն ընդհանրական 16 թվականի կազմել է 42.3 միլիարդ դրամ, 17-ին կազմել է 39.7 միլիարդ դրամ։ Եթե նկատում ենք բոլոր արդյունքներում ունենք աճ։ Մարզում առնդրադարձ շրջանառությունը 16 թվականի կազմել է 2 ուրեմն մենք հետ ենք մնում գյուղում, քանի որ տրանսպորտի պատճառով բավարարչապ է 17 թվականին ունենք նաև հերցաթաղարություն և բարձրաթաղարություն և ցանկաշրջանառություն, ճիշտ ասած 16-ի նկատմամբ 5000 հեկտարով քիչ է կատարվել, այդ առումով գյուղով մի քիչ հետ ենք մնում։ Մարզի առևտրաշինարարությունը 2016-ին կազմում է 25.7 միլիարդ դրամ, իսկ 17 թվականին 37.5 միլիարդ դրամ։ Մարզի ծառայությունները 2016-ին կազմել է 10.7 միլիարդ դրամ, իսկ 17-ին 14.1 միլիարդ դրամ։ Շինարարության ծավալը 16-ին կազմել է 10.5 միլիարդ դրամ, իսկ 17 թվականին 17.3 միլիարդ դրամ։ Տավուշի մարզում գործում են 1220 առևտրի օբյեկտներ, 1953 աշխատատեղերով, 110 հասարակական սննդի օբյեկտներ, 456 աշխատատեղով, 72 կենցաղային սպասարկման օբյեկտներ, 107 աշխատատեղով։ Խոշոր առևտրի կազմակերպությունների թիվը կազմում է 19, որտեղ աշխատում են շուրջ 276 մարդ։ Տավուշի մարզի արտահանման ծավալները 16 թվականին կազմել է 3.6 միլիարդ, իսկ 17 թվականին 8 միլիարդ, աճը կազմում է 4.4 միլիարդ։ 2016 թվականին մարզի ներդրումային ծավալը կազմել է 10.1 միլիարդ դրամ, 17 թվականին 23.3 միլիարդ դրամ։ 18 թվականին աշխատանքային պլանում նախատեսում է 28.15 միլիարդ դրամ։ 16 թվականի տարբեր ներդրումների հաշվին ստեղծվել են 625 հիմնական աշխատատերը, 17 թվական 800 հիմնական աշխատատերը, իսկ 18-ին տարեկան աշխատանքային պլանով նախատեսում ենք 835 հիմնական աշխատատերը, 16 թվականին մասնավոր հատվածի զբոսաշրջության ոլորտում կատարվել է 6.6 միլիարդ դրամ, իսկ 17 թվականին 6.73 միլիարդ դրամ, 18-ին նախատեսում ենք 3.72 միլիարդ դրամ ներդրում։ Մարզի հանցած այցելած զբոսաշրջությունների թիվը 16 թվականին կազմել է 95 000 մարդ, 17 թվականին 120 000, իսկ 18-ին ակնկալում են մինչև 135 000 տուրիստներ գյուղատնտեսության ոլորտում։ Մարզում վերջին տարիներին իրականացվել են մեծ ծավալի ջերմոցային, չորանցային և անտառապահային տնտեսությունների, այգիների և վերամշակող արտադրամասերի հիմնման ծրագրեր։ Ընդհանուր առմամբ վերշատ տնտեսությունների թիվը արդեն գերազանցում է 350-ը, որոնք ապահովում են ավելի քան 1400 հիմնական և ժամանակավոր աշխատատեղը։ Մարզում կան 6300 հեկտար ոլորտի հողատարածքներ, որոնցից 2016 թվականին ոլորտերի է եղել 4740 հեկտարը, 17 թվականին 4757 հեկտարը, իսկ 18-ին ապատեսում ենք մինչև 5250 հեկտար ոլորտերի տարածքներ ունենան։ 2016 թվականին արտադրվել է 7201 տոննա և ընդերվել 4141 տոննա հաց։ 2017 թվականին արտադրվել է 9806 տոննա, մտերվել է 5106 տոննա հաց, իսկ 2018-ին կանխատեսում ենք 11000 տոննա մտերել ունենալ, արտադրել և մտերել 5700 տոննա։ 2016 թվականին արտադրվել է 10641 տոննա, մտերվել 572 տոննա պտուկ հատապտուկ, արտադրվել է 480 տոննա մրգահիշերը։ 17 թվականին արտադրվել է 11822 տոննա, մտերվել է 726 տոննա պտուկ հատապտուկ,
իսկ չերիարտադրությունը դասվել է 514 տոննա։ 15 ամսական ծեփարը 10-ական նախատեսում ենք արտադրել 13000 տոննա, մթերը 100 տոննա եւ չերիարտադրությունը փոխասեն միջև 570 տոննայի։ Մասը մտերողականությունը դասական դրությունների պատկեր չունեն։ Ծեփարը 10-ական ծեփարը դրությունը ապահովել 675 տոննա մի 2017-ին 1715 տոննա, իսկ 18 թվականին նախատեսում են մինչև 2700 տոննա ապահովել։ Այսինքն 4 անգամ ավել։ Այո, 18-ին նախատեսում են 16-ը։ Քանի որ մենք արդեն ունենք եւ ինտենսիվ արգիների հիմնված, որոնք այս տարի պետք է մտնեն վերջի տակ եւ մասնավորի կողմից եւ ՊԱԿ-ի զարգացման գրասենյակի կողմից կատարվող ծրագրերով աշխատները համապատասխանում են մեր ունեցած ուղղություններին եւ համառապատասխան ըստերելի եւ մարզումարկային 1445 նեոր գյուտեխնիկա 16 թվական ֆինանսական համալսարանական լիզինգով ձեռքբերել են եւ արկայ 14 նեոր տեսական տեխնիկաներ, տրակտորներ, հացահատիկահավաք կոմբայն եւ տեսական գործիքներ 17 թվականին ավելացրել ենք 9 միավորը ծածել 23-ը եւ 13-ին նախատեսում ենք ունենալով այդ ռեզերվները մինչեւ 24 միավոր դեպքում գյուտեխնիկայի հարկավորությունը։ Հատկացնեմ, որ դրամադրող արգելի փոխադրույքի սուբսիդավորման ծրագրով 85 ֆերմերներ ստացել են 3.4 միլիոն դրամ, որը ուղղացի գյուղատնտեսության զարգացման ծրագրերին։ Համապատասխան կրթություն են ստացել այդ մարդիկ եւ ստացել են հավաստագրեր։ 2017 թվականի հունվարի 1-ի դրությամբ արկայն 25.3 հեկտար պտղաթու և ելակի ինտենսիվ արգիներ։ 17 թվականին հիմնվել է ևս 44.4 լայտերի դարձ պատկերվածել, իսկ 18 թվականին կանխատեսում ենք 350 հեկտար ինտենսիվ արգի։ Շատ արդեն մասնավոր հատվածի կողմից ցանկություն հայտնել են ընթացքի մեջ այլ համայնքում ունենք այլ համայնքապետ այդտեղը դիվանահայ գործարաններն են ցանկություն հայտնել, սպայկա սպոր կազմակերպության կողմից է ուրեմն ցանկություն հայտնվել, այնպես որ այս տարի իրատեսականը